Արամին բան ունես փոխանցելու միջոցներ։ Չէ, ապես էլ դիտ այդ խոսածել եմ, ինչ պետքա փոխանցել։ Այսօր թաղման մեջ է, ասի բանը դիմերյանը դեկերեվում։ Նույն գործով ախպեր, ասված չենի։ Բարի միշտինի դարան արևի շողերի դա երբ դրճումերը թող երկեն ուրախ անապուկապույտ երկնքի դա երբ դրճումերը թող երկեն ուրախ անապուկապույտ երկնքի դա Բարի միշտինի դարան արևի շողերի դա երբ դրճումերը թող երկեն ուրախ անապուկապույտ երկնքի դա երբ դրճումերը թող երկեն ուրախ անապուկապույտ երկնքի դա Արի Արմեն ջան, արի լավ նկարի մենակ վերջին խոսքը միատ ասա ո՞վ է ոխ գայֆա վերևում Свобода, как один бой длиной в ноги годы Он отрабатывал удары столько долгих зим Теперь он понял, нужно просто быть добрее другим И рядом она такая красивая С этим взглядом чуть наивным, счастливым И впереди вся ночь, чувство до предела За нас небо, и все как